Աղուհաց ու նկած Սևանայի և Ալենուշի հետ Կենաց ժողովուրդ, cheers! Կենաց! Mixed from our brunch mixed with coconut infused rum. Did you watch յօրինել? Օր 2 Երեկ գիշեր Ֆրանսիայի կառավարությունը հրամանագիր է հայտարարել շատ քիչ պարագաներում կարող ենք տնից դուրս գանք սնունդ առնելու համար, ընտանիք տեսնելու համար, երեխա պահելու համար, տունից չեք կարող աշխատեք եւ այլն, եւ բարեբախտաբար նաեւ կարելի է գնալ անհատական մարզվել, ուրեմն այսպես թուղթ կարելի է տպել եւ դուրս գալ։ Ես հիմա գնալու եմ վազեմ, որովհետեւ ինձ թվում է այսքան համեղ ճաշ պատրաստել, ուտել Եվ չմարզվել երկու շաբաթից չգիտեմ շատ եմ չաղանալու ուրեմն գնացի Բարև ձեզ Այսօր օր 2 եւ ուրեմն մայրիկս որովհետեւ քանի տարի առաջ գնացել էր cooking school école pâtissière են ասում ֆրանսերենով մեզի պիտի ներկայացնի մի հատ կարկանդակ Ինչ կարկանդակ է մամա Ուրեմն ասեմ fraisier որ ելակներով են պատրաստում Երեք մասի է բաժանված, խմորը ժենուազ է անունը, որի մեջ կա հավկիթ, շաքարավազ եւ ալյուր։ Հետո կա քրեմը, որին ասում են մուսլին, որի մեջ կա կաթ, հավկիթի դեղնուց, շաքարավազ, մեկ տեսակ ալյուր է, որ փուտրակ քրեմ են ասում, կարակ եւ անշուշտ վանիլ։ Երրորդ մասը օշարակն է, որի մեջ կա ջուր, շաքարավազ եւ մեկը չէ ելակը պիտի ճզմեմ, որ մեջը լցնեմ։ Եվ կա խմորը նուշի, որ մեկ ինչ պիտի կարմրացնեմ, քան որ սիրում եմ, որ ավելի կարմիր լինի, եւ վերջ։ Ամենակարևորը մոռացար։ Ինչը։ Ելակները։ Ելակները, հավկիթները եւ շաքարը դնում ենք ջուրի մեջ, որը կրակի վրա է։ Ես սկսում եմ խփել, շատ երկար պիտի խփեմ, մինչեւ ջուրը սկսի եղալ։ Պիտի հավկիթը էփվի Եվ դնում ենք գործիքի մեջ, որ լավ խփվի եւ բարձրանա։ Ուրեմն քրեմը սպիտակել էր, ալյուրը լցրա մեջը եւ սկսում եմ շատ դանդաղ, նայեք ալյուրը շատ խառնվի։ Արա։ Ձերեշն վասեմ։ Oh my god։ Փուրը պատրաստ է, Ռաքս ինչ ես նայում։ Կաղապարին մամեն կարակ հագսել եւ հիմա լցնում ենք Խմորը լցրա մեջ է, ինչպես տեսակ հատակ չունի ֆրանսիական ընդհանրապես գաղափարները հատակ չունեն եւ դնում եմ տաքացած փուրի մեջ 180 աստիճան 180 աստիճան Հիմա ուրեմն ելակաջուրը եւ շաքարը միասին դնում ենք կրակի վրա մինչեւ եղա մի քիչ թանձրանա Շատ նոր է իմ համար այս վիդեո սարքել եմ միաժամանակ աշխատում եմ խոհանոցի մեջ մոնտաժ էքսպորտ եւ կողքս էլ կա շատ համեղ սխտորի թուրշի եթե չեք փորձել ամենահամեղ բաներից աշխարհի։ 10 րոպե լրացավ, հանում ենք դուրս, թողնում ենք որ պաղի։ Ուրեմն կաթ սկսավ եղալ, մեկ քիչ կդնեմ մեջը։ Ես կսկսեմ խառնել։ Ստեղ ինչ կա։ Բան հավկիթն է կա եւ այդ փուտրակ խելը։ Հիմա բոլորը լցնում եմ մեջը, օքեյ։ Եվ պիտի շատ արագ խփենք, մինչեւ քրեմ ելնի էսի։ Հարե սա, հարե տեսնենք ինչ կլա Դե լավ, արդեն քրեմ պատրաստ է կարծեմ Օքեյ Էսի մեծ ամանի մեջ ենք դնում, որ շատ շուտ պաղի Ուրեմն ես հիմա դրամ այս ամանի մեջ լայլոնով ծածկում ենք, հարկ եմ դադարկել Կդնեմ շատ է տափակ ենք դնում, որ շուտ պաղի Այս էլ իմ մասն է Ինչպես տեսակ երեք Սիփանան հյուրասենյակում էր աշխատում, հիմա արդեն հյուրասենյակը դարձել է coworking գրասենյակ, դեռ պաստարը, սելուկը, սավա Գեբրիելն է աշխատում Մի հատ հնագետ եւ մի հատ ճարտարագետ կորոնավիրուսի խուճապի ժամանակ ալկոգելն էլ իհարկե Ուրեմն հիմա այս սարցարանից հանանք, քրեմը եղավ Կարակը խփում ենք եւ պիտի լավ խփվի։ Այս մեր շունիկը երբ որ ճաշ ենք կեպում մեր ոտի տակն է, որպեսզի ինչ-որ գետին ինի ուտի։ Ուրեմն այսպեսի պստիկ դնում ենք այստեղ, մինչև լավ խփվի։ Օրենքով պիտի մենք քիրշ, այսինքն կերասի լիքյոր ավելացնեինք, քաղցրի խմիչք, բայց
Չունենք, ուրեմն, էսի հապալասի խմիչ կա, հապալասը անտարային հադապտուղ է։ Այս նույն գաղափարի մեջ որ կարկանդակ եփանք, այսպես ոդոիդ թափանցիկ թուղթ ենք դնում, նայլոն ենք դնում, որպեսզի չփակի։ Եվ ուրեմն մեկ հատ այսպես թրջում ենք այդ ջուրով օշարակով որ պատրաստել էինք։ Ծակը որ կարանքը որ կա, փորձում ենք քրեմով։ Լավ։ Հիմա ես պիտի ինքս ինձ ձայնագրեմ երաժշտություն նվագելուց, ստեղծագործությունս, համակարգիչ, sound card, միկրոֆոն, դաշնամուրի վրա մեկ ինչ տարօրինակ ձևով եմ դրել եւ կարծեմ կարող եմ սկսեմ ձայնագրել։ Անգրվանը ուրև կարկանդակը պատրաստ է, հիմա այս նուշի խմորը պիտի բացեմ և դնեմ վրա։ Եվ հիմա այս վրայի շաքարներ թաց ջուր, թաց դաշկինակով մաքրում ենք։ Սևանա ջան, ուզես զարդարես դու։ Okay։ Արև Էվանի, չո տստիկ մե բան արա, որ շուտ տնեք սարի։ Հուսով ամեն ինչ խարապ չանեմ։ Բամ, շատ պարզ։ Ուրեմն հիմա պիտի դնենք սարսարանը և գոնե 4 ժամ պիտի մնա, որ լավ պաղի, որ ուտենք։ Ուրեմն, համ տեսը կտեսնենք վաղվա վիդեոյի մեջ և շատ մերսի որ հետևեցիք, հաջող։ Հաջող։ Աղուհաց ու նկաց Սևանայի և Ալենուշի հետ։